Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, վերջին տարիներին կառավարությունը իրականացրել է մի շարք միջոցառումներ, որոնք կոչված են բարելավելու Հայաստանում ժողովրդագրական իրավիճակը, և անպտղության հաղթահարման ծրագիրը դրանցից մեկն էր։ Ծրագիրը մեկնարկել է 2020 թվականին, և իր ուրախություն կարող եմ ասել, որ արդեն 251 երեխա ունենք ծնված այս ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ընդգրկում էր համեմատաբար փոքր շահառուների խումբ, առաջնահերթությունը իհարկե տալով մեր զինծառայողներին, զոհված զինծառայողների ընտանիքներին, սահմանամերձ բնակավայրերում ապրող քաղաքացիներին, բայց այս նախագծով առաջարկում ենք, որ այսուհետ ծրագիրը բաց լինի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների համար, անկախ բնակության վայրից, սոցիալական կարգավիճակից, ամուսնական կարգավիճակից և այլնից։ Կարծում ենք, որ այս ծրագիրը շատ սպասված է, որովհետև բավական նաև դիմումներ ունենք, որոնք որ այս պահին հերթագրել ենք, և ծրագրի ընդլայնման շրջանակներում կկարողանանք նաև բավարարել մեր քաղաքացիների պահանջարկը, և իհարկե ուղված կլինի ինչ-որ առումով նաև անպտղության հաղթահարմանը։ Ասեմ, որ 2021 թվականին իրականացվել է լայնածավալ հետազոտություն Հայաստանում անպտղության ցուցանիշների վերաբերյալ, և ի ուրախություն մեզ մենք ունենք առաջնային անպտղության որոշակի ցուցանիշների բարելավում, ինչը կապված է թե առողջապահական ծառայությունների հասանելիության բարձրացման, թե առողջական գրագիտության իրազեկվածության բարձրացման հետ, բայց ինչպես եվրոպական շատ երկրներում, Հայաստանում ևս երկրորդային անպտղության ցուցանիշների որոշակի աճ կա, և նաև թիրախային կերպով այս խնդիրը ևս հասցեագրելու համար նախագծով առաջարկել ենք նաև սահմանամերձ բնակավայրերում ապրող զույգերի համար, ովքեր ունեն 1 բալիկ, հնարավորություն տալ նաև դառնալ այս ծրագրի շահառու և վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների շնորհիվ ևս երեխա ունենալ, այսքանը խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կարծ ձևակերպենք այս որոշման իմաստը, խնդիրը հետևյալն է, որ գիտեք, որ շատ կանայք կամ զույգեր անպտղություն ունեն ցավոք սրտի, և այս որոշմամբ մենք բացարձակապես բոլորին պետական բյուջեի ֆինանսավորմամբ ապահովում ենք այն նոր տեխնոլոգիաների կիրառմամբ արհեստական բեղմնավորումը, որպեսզի այդ ընտանիքներում երեխաներ ծնվեն։ Ես դուք ասցիք սամանամերձ գյուղերում, շրջաններում երկրորդային, ուրիշ տեղերում երկրորդայինի պարագայում մենք չենք ապահովելու դա։ Պարոն վարչապետ, մեկնարկում ենք նորից նույն տրամաբանությամբ, և հաջորդիվ նորից կավելացնենք, կընդգրկենք ողջ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը, ուղղակի պետք է ավելի ստատիստիկ և այլ ընտվյալների և կարիք ունեցողների բազան ունենա։ Այսինքն, այս պահին մենք առաջնային, այսինքն այն դեպքում, երբ երեխա, ոչ մի երեխա չունի, շահառուն կամ շահառունները ոչ մի երեխա չունի, մենք ամբողջը պետական պատվերով իրականացնում ենք, ընդ որում մենք տարբեր միջոցներ ենք կիրառում, նախ բուժում, պետական պատվերով բուժում ենք իրականացնում անպտղության, հետագայում արդեն արհեստական սաղմնավորման տեխնոլոգիաներ են կիրառում ըստ անհրաժեշտության, ճիշտ ենք հասկանում։ Այո, սրանով մենք ամբողջական սպեկտրը տրամադրում ենք, և պետք է ասեմ, որ սա մեր ընդհանուր միջոցառումների մի հատվածն է, պարոն վարչապետ, մենք անդրադառնում ենք նաև ընդհանուր վերարտադրողական առողջությանը մեր պետական պատվերի շրջանակներում, և այլ ծառայություններ ևս ընդլայնում ենք։ Պետք է ասեմ, որ վերջին տարիներին նաև դեռահասների առողջության բարելավման մի շարք միջոցառումներ ենք ներդրել, սա ևս շատ կարևոր է, և պետք է ընդգծեմ, որ մեր առողջ ապրելակերպին ուղված քաղաքականությունը ևս հենց թիրախավորում է մեր վերարտադրողական առողջությունը, որտև եթե մենք ունենք սպորտով զբաղվող վնասակար սովորություններից զերծ երեխաներ և դեռահասներ, ապա հետագայում խնդիրներ չենք ունենա նաև վերարտադրողական առողջության, և սա այն թանկարժեք բարձր տեխնոլոգիաներ ներառող ծառայությունների շրջանակ ժանակն է, որը այսուհետ ևս հասանելի կլինի բոլոր քաղաքացիներին։
Անդվորում, անդվորում, այո, հիմնական պատճառը, որ, որ շատ մարդիկ չեն կարողանում իրենց թույլ տալ, օգտվել այս ծառայություններից, հենց ծառայությունների թանկարժեք լինելն էր և սրանով ըստ էության այս խնդիր լուծվում է, բայց հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել նաև, որ այս որոշումը քննարկելիս նաև որոշակի էթիկական բնույթի հարցերի ենք բախվել, այն տրամաբանությամբ, երբ որ մենք ասում ենք ֆինանսավորում ենք բոլորին։ Հիմա ենթադրվում է եւ մենք կարող ենք ունենալ որոշակի իրավիճակներ եւ այդ իրավիճակներում կողմնորոշվելու անհրաժեշտություն։ Ինչ իրավիճակի մասին է խոսքը։ Հասկանալի է, որ ընկալմամբ առաջին հայացքից մենք շահառու համարում ենք այն ընտանիքներին, զույգերին ամուսնացած կամ քաղաքացիական ամուսնության մեջ գտնվող, ովքեր ընտանիք են ձևավորել։ Սա պարզ է և ակնհայտ իրավիճակ է, իսկ եթե այս ծրագրի համար դիմում է որևէ կին, որը ամուսնացած չէ, արդյոք ինչպիսին պետք է լինի մեր վերաբերմունքը, արդյոք մենք պետք է ասենք, որ գիտեք ինչ, գնացեք ամուսնացեք, հետո եկեք այս ծրագրին դիմեք։ Հարց իրականում իրոք էթիկական կողմեր ունի և այստեղ մենք գալիս ենք, բախվում ենք հետևյալ խնդրին, իսկ եթե այդ կինը օրինակ ամուսնալուծվել է հենց այդ պատճառով, ենթադրենք ամուսնալուծվել է այն պատճառով, որ անպտղություն է ընտանիքում արձանագրվել, արդյոք այդ պարագայում մենք պետք է մերժենք, մեր կարծիքով, որ չի կարելի մերժել, և առավել ևս հաջորդ խնդիրը, եթե որևէ մեկը ընդհանրապես ամուսնացած չի եղել և ուզում է այդ տեխնոլոգիաներից, այս ծառայություններից օգտվել, արդյոք մենք նրանց պետք է մերժենք, այստեղ էլ էլի հարցածակում և գալիս ենք, բախվում ենք մի իրավիճակի, իսկ արդյոք որևէ մեկը, եթե ամուսնացած չէ, դիմում է, ասենք օրինակ, մանկաբարձական կամ համապատասխան հղիության դեպքում պետական ծառայություններից, որը նույնպես պետպատվերով է ամբողջությամբ, արդյոք մենք նրան մերժում ենք այդ պարագայում, բնականաբար չենք մերժում և տրամաբանական էլ չէ լինի մերժել, հետևաբար այս ծրագրի շրջանակներում էլ անտրամաբանական կլիներ, եթե մենք այդպիսի արգելքներ կստեղծեինք, հետևաբար մենք ծրագիրը ըստ էության գործարկում ենք, ինչպես ասեց նախարարը, ի շարունակություն նախկինում գոյություն ունեցած ծրագրերի, այսինքն ինչ տրամաբանությամբ նախկինում գոյություն ունեցած ծրագրերը գործել են, այս ծրագիրն էլ իր բովանդակությամբ պարզապես ավելանում է այդ ծրագրերին և բնականաբար սա նաև մի քանի ուղղություն ունի և մի քանի ենթատեքստ ու նպատակ ունի, առաջին իհարկե անպտղություն ունեցող մարդկանց մեր քաղաքացիներին աջակցելն է, որպեսզի նրանք պետական պատվերի շրջանակներում պետական բյուջեի ֆինանսավորմամբ բուժվեն և երեխա ունենալու հնարավորություն ունենան, իհարկե տեղել կան որոշակի ֆիլտրեր, որովհետև չի կարող պետությունը անընդհատ անհաջող, ցավոք սրտի անհաջող փորձեր ֆինանսավորել, այդտեղ որոշակի սահմանաչափեր են դրված, որից հետո ցավով պիտի արձանագրենք, որ այդ բուժումը չի ստացվում և այլն, բայց կարծում եմ, որ կարևոր է ընդհանուր առմամբ նաև ժողովրդական վիճակի բարելավման առումով և ըստ էության բոլոր մեխանիզմները մինչև այս պահը արդեն իսկ հանրապետությունում գործում են, տարբերությունն այն է, որ մինչև հիմա քաղաքացիները իրենք պիտի վճարեին, բացի որոշակի սոցիալական խմբերից, իսկ սրանից հետո պետությունը, կառավարությունը ինքը կվճարի այդ ծառայությունների համար։ Խնդրեմ, եթե լրացուցիչ հարցեր, դիտարկումներ կան, համեցեք, չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, 2022 թվականի ընթացքում մի շատ կարևոր բարեփոխում է գործարկվել մտել ուժի մեջ և ես ուզում եմ հիմա խոսենք այդ մասին, մանավանդ, որ 2023 թվականը նույնպես շատ վճռորոշ նշանակություն է ունենալու այդ բարեփոխման համար, խոսքը էլեկտրա
energiei, șucai, azatakana, sman, masine, bam, bagramean, când trei carșneri ca asnel, euciune, harții, voi ce to.